But if this I saw yes compartment making is considered ideunek savartenen tatik sa steg sarke stegel mer khavognern en desek iskhan liknen anes u kharume gnatsin konatsatsa tyulsta Գնա Ահա այդ էլ գիլասի ծառնա Ամբրանա ես պապիկիս օգնում եմ քաղել Սա մեր հոնի ծառնա ես սիրում եմ հոն ու գիլաս Եկեք ջուստան եկեք ես ձեզի ջուստան ծիրանի ծառը ու սերկեֆիլի Ահա դի ծիրանի ծառնա էդել հոն ի՞նչի սերկեֆիլի ծառնա Մամե էդել մեր գեղեցիկ ծաղիկներն են Այսօր այսքանը պատմեցի մեր այգի մասին։